هوبی نر مکینان از مکینان را آب و شادر سیم دمالی تیم آرایشم از مک مدازی مک باز مکینان بیراوز از مکینان باز اینکه پاد کراسم به باش پیدی پانگیت کاوس کسی سارکل بیراوز از کوینوف نرگی کام مناطق از یه وارد مناطق از پانه را یه روی مک پیدی شارم اگه کیم از باس مکل واقعی جانم اگه خمدیره سری مکنم دی سارکل Այս տիպի մեքենա է ուզում ստանալ։ Այս տիպի մեքենա է ուզում ստանալ շատ։ Ուզեր ինքը սարկեր կար։ Տեսնա բադակն էր, իրանաբադակը հիմա մեր ուզենք սարկենք։ Միշտ հորն ասում էր, բավ ես ավտոն չսարկես, ես եմ գալու սարկեմ, իմ ուզածս ավտոն եմ սարկելու։ Նպատակը առաջին հետ էր, որ բանակի ծանգեց, ասեց հանկարծ չծախեք։ Տունը կվերանա, ակեմ ասեց։ Լավ աշխատանք կունենալ, լավ խոհարարին կսովորել էր խոհարարական, այդ բնակավարում էլ էր սիրում, բնակավարը շատ սիրեց։ Ինչ էր պատրաստում, ինչ էր սիրում ուտել։ Պատրաստում էր ամեն ինչ, ինչ դպրոցը սովորեին, պատրաստում էր տանը, բայց շատ էր սիրում խորված քյապա պատրաստել։ Անդա դետ էր, ուր գնայինք մեր հարազատների տուն, առաջին ինքն էր խոլովածի կրխին կաղնած ու շատ էր սիրում, համ պալրոստել համ ուտել։ Ես ու առաջին նբերը մեծ, ես խաղալիք նեղը, որ ինչ բերեց, հա, ծաղեքների հետ բերեց։ Այդ երբ հանվիրեց ես սա։ Սեպտեմբերի 31-ին գիշերը ժամը 12-ին 2015 թվականի։ Չէ, 11 թվական 11։ Ու միշտ արդեն ծաղիկներ ենք բերում։ Ուրեմն սկզբից ամսի քանիսին էր ներկայացրեք, ես շատ եմ լսել, շատ եմ կարդացել, բայց անդադ հավաստի ավելի ինֆորմացիա։ Ես էլ ասեմ, ես էլ նույնպես այդպես իմացել եմ, վերջի անգամ իրան կամանձի առնել, լավ, այս 40 կին, ես Ղարաբաղից եկան, իրան կամանձի առնել, լավ, եկավ պատմեց։ Ինչ որ ինքը մենք տեսել ենք, ինչ որ մեզ ասել էին, երևի հեռուստատեսությամբ էլ ցախ տվել են, բայց կամանձիը որ պատմեց, արդեն ուրիշ ձևի տպավորիչ արդեն տպավորվար էլի, նոր պատկերացրինք, սենք ինչ ձև է եղել։ Ինչ է, ինչ պատմեց։ Ուրեմն տանգը սավ ասեցինք 4-ադ է խպել, մի ադ խպել է, հետո 3-ադը բոյի մեջ է խպել տանգը, սավ է 3-ադ, 4-ադ, սալիկ նշանակություն չունե, 4-ադ է, 5-ադ է, կնա ավելի շատ է, որովհետև մենք այդ մոմենտները չենք տեսելի։ Սա կարող էլի ավել, սա բայց է տանգի մոմենտը, այդքան կարևոր չէ, այդքան տանգերը խփելը։ Սա վետե դու տեսնեիք ինչ ձևի ինքը գվարեր տանգը, ինչ ձևի այդ ակոպները տրորելով, քանդելով ինչ ձևի կեշտար, ինչ մանևրակեր էր, կսե հնձելով կեշտային։ Սորս ասենք այդ 8 տանգին խփել էր, 8 տանգին 4-3 տանգին այդ բոյի ժամանակ խփել էր արդեն, գսե, բայց այդտեղ իրանք այդպես վարելով կեշտային, գսե գնացին, գսե մենք հրաման տվեցինք, որ ասենք հետ կային, բայց իրանք այդ տարածքի մեջ էին, հուսկալը քիչ դժվար էր, արդեն իրանք գիտեն, որ դեղ մտել են, դեղից հետ գալու ճամփա չկա, հետ գալ հնարավոր չէ այնտեղ։ Ուրեմն արդեն տեսել են, որ այդ թուրքի մզգիտը դարոշակը վերեն մտել են, այդ տրորել են, դի կավիրը դրոշակով այդպես վարել են, իրանց տանգերի բոլորը ֆռացել է, մի տանգի բոլորը ֆռացել է, ասել է սիկ մեր հողեն է, կորչունիք, այդպես վարելով, կսե այդպես վարելով եկավ, կսե մենք չիտենք, մեր ծնձություն, կսե ծնձվել ենք էլ, ինձ էվի, հետ մետ անգտ կան տանգիտ եմ ու չեն է կարան խպել։ Ու կսե թուրկերենք խոսային, թե բանը բերեք, ըդիկ բերեք, ըդիկ բերեք,
Սե, բայց մենք չենք ճոգ, եթե ինչ պետի բերեն։ Սե, մի հիժեք անգամ սեցին, ադիկ շուտըն բերեք, շուտըն բերեք։ Դե իր անգով չենք կարնախապե, դա անգով չենք կարնախապե, երբ վագոտը չեր հասցնը։ Հետ կրագելու այդ մոմենտը սենք միշտ կուտան էլի տանգը որ կելնի, կելնի կկրագե, դեղ է տիրկերն է տանգին կխպե, տանգի երևի տանգի տեղ կխպե ու հետ կուկա։ Սավ էդ էդ կալու ժամանակ արդեն էդ թարագետը։ Այդ է անդեղից մեն տանգում էլ Ստեղից կարագյու ետ կուկա։ Ստեղը ստեղը առակիտը ստեղ կխապեց։ Ստեղը սիրա ստեղը ստեղ էր էղել, որ սիրում էր էստան աստել։ Բայց աղկան պանական ալը արդեն պատպիրասում էր, որ էստեղ ինկը պերի բիսետքի պես հարմարավեր միատ պան կարուզեր իրացրակով։ Հիմա այստեղ մենք սարկում ենք էլի նամանատի միատ պան։ Ծայտարկուր ծաղիկներով եպես։ Ոնց ինքը կուզենար էր մոտարապես սեցեր, ուզում ենք մենք պարկի ասնենք ու սարկենք։ Ճիշտ ասած, այս լուսավոր տղայի մասին, այս համեստ տղայի մասին մտածում էի, բայց երբեք չէի պատկերացնում, որ այդ փոքրիկ մարմնի մեջ առյուծի սիրտ կար, որ ծառայության քնալով հայրենիքին նկատմամբ ունեցած պատասխանատվության զգացումը, այդ վես զգացումը նրա վտանգի պահին կարող էր նրա հոգում աշտնացնել այնպիսի հայրենասիրություն, վարեր հայրենասիրության այնպիսի կրակ, որ նրան մղեր անօրինակ սխրանքի, որ կարողանար ոչնչացնել թշնամու երեք տանք, անվեհեր առաջ գնար առանց մտածելու, որ վերջիվերջո սեպական կյանքն է զոհաբերելու։ Նա փաստորեն մարտիրոսվեց, նահատակվեց հանուն հայրենիքին, հանուն մեզ բոլորիս, հանուն վաղվա օրվա, հանուն բացվող բոլոր խավախ առավոտների։ Տիգրանի անունով մեր դպրոցում մենք դասասենյակ ենք անվանակոչել, նախնական զինպատրաստության դասասենյակը, ունենք նրա անունով անկյուն, և Տիգրանը ամեն օր այստեղ, այս դասասենյակում ներշնչանք պիտի դառնա մեր ցանկացած աշակերտի համար հայրենասիրության, քաջության, անձնազոհության։